Դեպքի ժամանակ աշխատելուց եմ եղել, դեպքի օրը աշխատելուց եմ եղել ներքին գործերի նախարարության Վարդենիսի փրկարարական ջոկատում, եղել եմ տանը, այդ օրվա հանգստացող հերթափոխում եմ եղել, զանգահարել են, ասել են, որ դեպք ա եղել, անհրաժեշտ է օգնություն։ Գնացել եմ ջոկատ, ջոկատից գնացել ենք դեպքի վայր, որտեղ էլ շարունակվել է աշխատանքները։ Կարող նկարագրեմ, գնացել ենք, ինչ ենք տեսել, դեպքի զանգը ստանալուց հետո ջոկատ ենք գնացել, ջոկատից փրկարարական խմբով մեկնել ենք դեպքի վայր։ Դեպքի վայրում արդեն աշխատանքներ էին տարվում, հրշեջ մեքենաները կանգնած էին, որտեղ շիջում էր արվում տարբեր ճյուղերով։ Գնացել ենք, դրանից հետո հետախուզություն ենք կատարել փրկարարական խմբով արդեն ես և փրկարարներից մեկը հատուկ միջոցներով մտել ենք ծխապատ տարածք, որպեսզի հասկանանք ինչ է կատարվում։ Ծխապատ տարածք մտնելուց մտել ենք մուտքի կողմից, որտեղ որ դրված էր վառարանը։ Վառարանի մոտ հայտնաբերել ենք մեկ տուժած, հայտնել ենք, այնուհետև շարունակել ենք մեր աշխատանքը, փորձել ենք մտնենք այն սենյակը, որտեղ որ տուժածներն էին, այդ կողմից չկարողացանք մտնենք, դռան կողմից խոչընդոտներ կային, մտել ենք զինանոցի սենյակը, որպեսզի հասկանանք զինանոցում մարդ կա, թե չէ, էլի խոչընդոտներ կային, չկարողացանք շատ առաջ գնանք։ Ակնադիտական տարբերակով տեսել ենք, որ ներսում մարդ չկա, երևում էր տարածքը։ Դուրս ենք եկել, զեկուցել ենք հրամանատարին, այնուհետև կատարել է որոշում, որոշվել է, որ դուրս բերենք տուժածներին, արդեն պատը քանդված հատված կար հետևի կողմից։ Քանդված հատվածի կողմից սկսել ենք աշխատանքները դուրս բերել։ Ոչ, ասացի, ինչ որ սկզբնական։